Ժողովրդական երգիչ 3 Ողջույն հայկական աշխարհ, բարի գալուստ ժողովրդական երգիչ 3 հերոսանախագիծ Նախագիծ, որ մոտեցրեց ակունքներին Տեղատոնս ազգային մշակույթը պահելու, պահպանելու Երգեր, որ հնչեցին նոր լույսի ներքո Անուններ, որ հայտնի դարձան շատերին Լավագույն երգերը լավագույնների կատարմամբ լավագույն բեմում։ Կիրակի, ժամը 20-ին Շնթի եթերում։ Ժողովրդական երգիչ 3, երբակունքները ծնում են մնայուն արժեքներ։